Genius-ի եթերում Blitz ախալքալաքաղորդման 4-րդ թողարկումն է, եւ այսօր պատրաստել եմ նոր եւ կրեատիվ հարցեր ախալքալաքցիների համար։ Ինչ տան են նշում ճավախում փետրվարի 30-ին։ Ես սպասում եմ, չեմ ես այդտեղ չեմ ապրել։ Փետրվարի 30 օր չոր։ Իս բա չեմ ծախսում։ Ախալքալաքը մայրաքաղաք չի։ Ախալքալաքը պերոստի քաղաք է, մայրաքաղաք չի։ Ախալքալաքը պերոստի քաղաք է։ Ով է Վրաստանի խորհրդարանի մեծամասնական պատգամավոր ախալքալաքի շրջանից։ Հենզել Մեգոյան, հա? Գիտեմ։ Հենզել Մեգոյան։ Չի, Մեգոյան։ Մեգոյանը շրջանից։ Դուրի է։ Հենզել Մեգոյանը։ Հենզել Մեգոյան։ Սամանակից են արդյոք Հոլանդիան եւ Նիդերլանդները։ Սամանակից։ Հաբին չէ, սահմանակից են, բայց ուրիշ երկրների, ոչ Վրաստանի։ Ադրա չի գրել Մատաստանի մերից։ Նույնն է չէ նրա, նույն պետությունն է։ Շատ չէր կարծեցի։ Ով է Վրաստանի խորհրդարանի մեծամասնական պատգամավորը մեր շրջանից։ Որպես մայրաքաղաքն ախալքալաքը։ Ուրախ եմ, որ մտածում եմ ձեր մնալ։